որ ձեր կառավարությունը չի օգնելու գյուղացիներին, որովհետև դա ձեր կառավարության բնույթն է, եւ ես կարծում եմ, որ եւ իմիջալոց ձեր կառավարության անդամից եմ այդ պաշտոնական պատասխանը ստացել, որ տրված խոստում ազգային ժողովի ամբիոնի չի կատարվելու եւ միջև օրս չի կատարվել, դուք դա հաստատեցիք։ Եվ իմիջալոց շատ ավելի ազնիվ կլներ, որ դուք ազգային ժողովի ամբիոնից գազի գնի բարձրացման հետ կապված խոստովանեիք, որ 2011 թվականից ի վեր իմացել եք, որ գազը թանկանալու է ընտրություններից անմիջապես հետո, բայց սпасել եք, որպեսզի ընտրություններում, ինչպես դուք եք ասում, ճակերտավոր վստահության քվե ստանաք, որից հետո մարդկանցից հանեք այդ վստահության քվեի մուրը, այսպես ասած։ Պարոն Փաշինյան, ձեր բնույթն է եւ ձեր ոչն է չտեսնել ոչ մի կատարված աշխատանք։ Դուք չեք տեսնում, որ տարեկան պետական բյուջեից 3.5 միլիարդ դրամի օժանդակություն է ցուցադրվում գյուղացիներին։ Չեք ուզում տեսնել, առարկայական օժանդակություն է։ Հազարավոր մարդիկ ստանում են առարկայական օգնություն կառավարությունից։ Դուք չեք ուզում դա տեսնել։ Դուք մատնանշում եք միայն այն բաստողումները, որոնք տեսանելի են ոչ միայն ձեզ համար, այլ բոլորի համար։ Երկրորդը, ակնհայտ է, չէ՞, որ կառավարությունը վերջի 3 տարիներին ամեն ինչ արել է, որ գազի գները Հայաստանում չբարձրանան։ Ինչ կա դեռ թաքցնելու։ Այո, մենք արել ենք դա։ Եվ արել ենք մեր քաղաքացիների համար, մեր տնտեսության համար։ Եվ դա դրամաբանական է, որ արել ենք։ Բանակցել ենք մեր գործընկերների հետ եւ կարողացել ենք ցույց տալ, որ գազի գները բարձրանան։ Հեշտ չեն եղել այդ բանակցությունները։ Դժվար բանակցություններ, որոնք այսօր էլ շարունակվում են։ Եվ ամեն ինչ անելու ենք, որ գազի գինը էժան լինի եւ հասանելի լինի մեր քաղաքացիների եւ մեր տնտեսություն վարող սուբյեկտների համար։ Ինչ կա այստեղ կասկածի տակ դնելու։ Սա տրամաբանական մոտեցում է, ցանկացած կառավարություն այս տրամաբանությամբ է գործում։ Շնորհակալություն։